մենք լիցքաթափելու ենք Երևանը։ Երևանը խեղդվում է։ Հիմա երիտասարդներին բացարձակ անել, օրինակ, ես չգիտեմ, Վայքի երիտասարդին ինչ կա անելու Վայքում։ Ոչ մի բան։ Դրա համար առաջ հերթին փորձում են վազեն Երևան, ինչ որ աշխատանք գտնեն։ Մենք գնում ենք մարզերը, առաջին հերթին զարգացնելու ենք մարզերը, նույնիսկ այնքան, որ հիմնականում լիցքաթափենք Երևանը, որովհետև Երևանը ընդունակ չի այսքան մարդ ընդունելուն, ոչ տրանսպորտային համակարգն է կարողանում, ոչ կոմունիկացիաներն են։ 65 թվականին կառուցել են կոմունիկացիաները 300 հազար բնակչի համար, բայց հիմա ապրում է միլիոնից ավել բնակչություն եւ ամեն օր պրոբլեմներ կա այս քաղաքում։ Երևանում կոմֆորտը վերացրել են, ապրելու կոմֆորտը գոյություն չունի։ Մենք անպայման պետք է Երևանը լիցքաթափենք, նույնիսկ մինիստրությունները կտեղափոխենք մարզեր, որ զարգացնենք մարզերը։